Դատավորի բարձր պաշտոնը Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երդվում է։ Դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրության ու օրենքներին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պայելով դատական իշխանության հեղինակությունը։ Երևան քաղաքի առաջին հայցյանի ընդհանուր իրավարության դատարանի դատավոր Արմեն Շիրոյան։ Հասնելով դատավորի բարձր պաշտոնը Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երդվում է։ Դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրության օրենքներին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պայելով դատական իշխանության հեղինակությունը։ Երևան քաղաքի առաջին հայցյանի ընդհանուր իրավարության դատարանի դատավոր Դավիթ Արմանյան։ Thank you.
Դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության Սահմանադրության օրենքների համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձրապահելով դատական իշխանության հեղինակությունը։ Արմավելի Մարտի առաջին Հայաստանի ընդհանուր իրավարության դատարանի դատավոր Կարինե Դարձյան։ Thank you.
դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության Սահմանադրության նորեկների համար։